Պատերազմն հայտարարալ, պատերազմը ստմնականն։ Ու մենք կհաղթենք։ Ու մենք անպայմանորեն կհաղթենք ու չկասկածեք, մենք անպայմանորեն կհաղթենք։ Կամավոր գրվեք, կամավոր գրվեք։ Դիվերսանտներին հատիկ-հատիկ բռնելու ենք ու ոչնչացնելու ենք բոլոր տեղերում, հարավ կլինի, հյուսիս կլինի, էական չի ընդհանրապես, այդ զորակները էլ եմ ասում, իրանց համար եթե թաքնելու տեղ են ընտրել ու փորձում են դրանցով մեզ ինչ-որ մոլորեսնել խաբել, միևնույն է դրա այդ բոլոր իրենց գերեզմանն է դառնալու։ Տղերք, հայրենիքը ձեր կարիք ունի։ Մենք պիտի պարտադրենք զինադադարել։ Ու չկասկածեք։ Չի կարող այս կամքը, չի կարող այս կրակը, այս էներգիան պարտվի ուղղակի, դա անհնար է։ Մենք հաղթելու ենք։ Տանկերով գալիս են, խփում են, վառվում են, խփում են, վառվում են, եւ ինչքան տեխնիկա արդեն ոչ հաշվում են, քանի հատ են խփել, ոչ էլ հավես ունենք հաշվում։ Ու չկասկածեք։ Ու վստահ եմ, որ հաղթելու ենք, այդ բոլոր իրենց գերեզմանն է դառնալու։ Հաղթանակը մեռն է լինելու։ Համոզված եղեք, ես հավատում եմ հաղթանակին։ Արցախը ոչ մեկին չէ։